mai ce cana lupa. Ce scara, hm? Ei, mehu, bais dish kukvats nesere. Kukvats unesem im vad banovchim asem, eli du ulish zev cheskenes. Владимирский централ, ветер северный. Кыркани. Владимирский централ, ветер северный. Ба, тенում ես սոխը ինչ էր աշկներա գործում. Ինչ ես զենից գդուխդ գցել։ Իս ինչ է վիճակդ, խմած ես։ Մի հատ քեզ կարկիր հավիր այդ տղա։ Ախ, մորս պայծալարև, անսինս դիտաշկեն էլ շուտը։ Ես ոչ մի տեղա չեմ գալիս։ Ասում եմ անսինս դիտաշկեն շուտերը հլը։ Ընկերուներս ներսն են, ես իրանց չեմ թողի ստեղ, չեմ գալիս։ Դու դե հը մի ասել երը վեր են դիտաշկեն, ասում եմ շուտերը հլը։ Ես ինչ ձև ես պահում քեզերը։ Հմի լղեմ կասեն աղջինյակը լղում, չլղեմ ճիշտ չի։ Սոֆան նշանվել էր, եկել ենք նշելու։ Դու էլ մտի շնորհավորի։ Արի դիշ կապ ունի, կարող է վաղը չեմ մի զորնի ձևիշնի կանի։ Կստացի, շատ լավ միտքա։ Ուրս պայցանանև նայի ես կեզ ինչ եմ ըմ։ Պայիրենը։ Իրենն էլ աստեղ։ Պիտի չասեի, չէ եշություն արի։ Ներս չեն թողի, ֆեյս քընթրոլը։ Դուք հրավիրված եք։ Ախբերեք, ես քվորնյակիս հետևից եմ եկի։ Եթե հրավիրված չեք, չեմ կարա ներս թողնեմ։ Դու մեղնեմ քեզ, ես էստեղ չեմ գալի վաբշի, ասում եմ քվորնյակիս հետևից եմ եկի։ Ախբեր, ես ինչի ճիշտ հասկացի, չեմ կարա թողնեմ։ Դու այ ախբեր, բարել մարել չի լինելու, մտնում եմ վզից բռնեմ, հանեմ դուս այդ կամբը։ Ախբերս չի լինի։ Ախ, մորս պայծալարև։ Լնայի որ չի մեկալ մի։ Զանգի դերանը լտես ուրա, ես զանգում եմ չի վեկալում։ Չեմ կարա։ Հրա ասում եմ զանգի շուտերը, քանի ես ակումբը տանք չի մտել։ Հանասա։ Իրինչու ջան, Անուշիկը իմ հետը տաշկի մեջ է, դու էլ դուսարի գնանք, ազիզ ջան, պաչում եմ։ Բայց ինչ լավով, որ դու եկար, մեզ տուն կտանես։ Բա ոնց, բա ես էլ էի տես մտածում։ Ասի գնամ աղջինյակները կարող է խմած տրակած ցխված լինեն, տանեմ տուն մեխին։ Ապրես։ Ծիծղը, ծիծղը, որ վերջի անգամ ես ծիծղում։ Իրեն չուչու, ես ինչ է վիճակը դերը, ենցի շուտ նստի տաշկեն, քանի լուրը չուչա չի մտել։ Հիմա լուրը ավելի շուտ չուչակ է հազնել, քան դուք։ Ենցի վերենգի տաշկեն ասում եմ շուտերը։ Այն զղկումի վրա եք ծիծաղում։ Բոցեր չէ։ Բոցերը հլը նոր են ընելու, սպասեք։ Ինձ ու սոֆայի մեր տուն։ Քեզ ու սոֆային սովետաշինի զիբլանոց։ Եսիքն այդքան ես քշող չեմ, ես աստեմի հարմարտիկը լորդեմ կետակ։ Իսկ ես իրեն աղջիկ, մի ուրիշ տիպի եմ մզսնելու։
Էլ ամուրը տիրենից ես հանելու։ Միատ չզանգեմ սոֆային։ Վարուշ քնած կլինի։ Ինչի քանիսնա որ։ Արդեն 10:30-ից կեսա։ Որը հա էլի։ Միատ էս ամես ուղարկի, եթե քնած չլինի ինքը քեզ կզանգի։ Մեռ եմ ուղեղիդ։ Լիլ, դու տուն չես ուզում գնաս։ Էսա կգնամ։ Դե արի հիմա գնանք, որովհետև առավոտը շուտ եմ զարթնելու։ Ես ահավոր հոգնած եմ։ Գնացինք, դավայ։ Բարի գիշեր։ Բակալի ջան։ Դեմ ընկամից ձեր դրա մոտ հաջող կամքեր։ Բայց դու ինչ որ բաներ էի ուզում ստուգեիր։ Լիլ, համ ստես ստուգեմ, համ ձեր դրան մոտ ստուգեմ։ Էնա մի անգամից ընդ է կստուգեմ, գնացինք։ Նա դի չամ սիրում ասեր աժաշտ է պահա։ Լիլ, ներ չի, որ ես շատ եմ սիրում։ Ուղակի պետք ա տենց։ Տեսար Վարուշ ինչքան շուտ նշանվեց։ Էսա երևի մի շապատից էլ կան ուսմանա։ Լիլ, ես քեզ ասում հոգնած եմ, դու էլի նոր թեմա ես բացում։ Գնացինք։ Բաժակները չլվացին։ Դրո ոչինչ բաժակները գնացին բա։ Ե դե բերեմ զզելի, բա ինչ անեմ, ուզում ես ես մտամ։ Դե 1000 ռուբլի տեսան խայտարակն ենք շուտ արեք։ Անուշիկ շուտ հետո գնանք։ Ճիշտ է, կարաս մեզ արդեն ինտերնետում կարդաս։ Արա դե բարի սլտխանուկ ձեզ է։ Եթե հենց հիմա չնստեք, քշում եմ այդ։ Դա կյանքս։ Քնած չես։ Չէ։ Տանը չես։ Չէ, բայց հեսա մի մխո ինչքան ժամանակից կլինենք ռշտունած տան մոտ։ Ձունը լեռներին էլի։ Ձունը լեռն։ Դավայ, դավայ։ Դավայ ասի։ Բամ ես չես տանում։ Չի, չեմ տանում։ Լավ չեմ երեխեք, լավ չեմ։ Արա հանիք սրան հանգարս տաշկից մեջ հետ չտա։ Ու սրա մասին ոչ մեկը պտի չի մանը, լսը մեկ։ Մխո, ես սոֆային կտանեմ, դու էլ Անուշիկին։ Դու արա դու վեպշե մեկն էլի կես տանի։ Ձեպտունները չլսեմ, իղա։ Ե։ Մխո ջան, ես ի՞նչ կաբապը։ Հեյ, ի՞նչ ի՞նչ ես անում ստի, բան չի տուն չես գնացի։ Դե ատաց 10-ը որ տուն չեթամ։ Ինչի՞։ Ես իմ ասես մնա։ Ե, դու չի եղբեր ի՞նչ ես ասեմ, գնա հանգստացի մեղքես այ մկրտիջ ջան։ Չէ, ապա չեմ կարա, գիտես որ ատաց ասելա պտի մնամ ապը։ Դե ի՞նչ աղջիկա ձեն լսեցի, հա։ Աղջիկ կա մեքենայի մեջ ապը։ Մկրտիջ ջան, ապենեք լավ գնի, դու գնաս, ասում եմ տուն հանգստանաս։ Ապա դու չեմ կարա, դու գիտես վաղը Արշակյանը ինձ ինչ օրը կգցի։ Մկրտիջ գնա, ես ատվի չեմ ասում եմ, բայ գնա։ Ապա բայց հաստատ աղջիկ չկա մաշտիդ մեջ, հա։ Ինչ է խոսում, արա։ Արա ինքան չես քնես աղթաց ու չորը, հանձրևն ու կարկու տխարնել ես իրար, արա։ Բայ ասում եմ գնա հանգստացի մեղքես, դավայ։ Հա։ Դե լավ, դե ես վաղը առավոտ շուտ եկամ։ Դավայ։ Դե գնաց շախ։ Դավայ, դավայ, բալիկ շիր, ավոտ բալուսով ստեմ, դավայ։ Վայ։ Բալիկ շիր, բալիկ շիր, մգլտիչ։ Բալիկ շիր, մգլտիչ, արա։ Արա, գնաց, արա։ Ոյ։ Դու գնա վերև, բայց նայ ատեսնյակը չզարտնի։ Կամ ավելի ճիշտ Դիրս դե սուվային ես սրան հանեմ վերև գամ իրա հետ։ Ըհմ, գնում։ Բա ես ինչ անեմ։ Թրի վերև իշ պետի անես, կուսենյակ, դավայ։ Մխո, մխո մրոշ վատ եմ, գրկի ինձ։ Դրի ինչ ասը մրա, ես ասը մենյան պահեմ վրեշ չչլտի ասը մը գրկի ինձ։
Ախո։ Տժում ենք բոլորը։ Սուս մներ, սուս մներ։ Մոխոք կունե պաչես ինձ։ Անուշիկ, նիշանես վերև հանելու տեղը քեզ ինչսն եմ պատվալ, դավայ։ Անուշիկ, ես քեզ մի կարը մենակ չորեմ։ Ես չորելու ժելների մեջ եմ։ Բայց ինչի՞։ Բավոր հետ այ։ Իրինչ, թուղ ես սենանի։ Չեմ տեսնում ձեր ձերքերը։ Բայց ես պիտի չխմեի։ Ու ո՞ խմել որ։ Կժվը ես էր խերի։ Սպասի տեսնեմ կյանքս ինչ անսին։ Հա, Վարուժ։ Սոֆիաս կամ հետևիցդ։ Չէ, այս ամխանից կբերի։ Երբ։ Հենց հիմա։ Ինձ կտանես ռշտուն ենց տուն։ Կու հերը գիտի սրա մասին։ Այսօր պապան տուն չի գնալու։ Եէ, դրա համար ես քեզ ազատություն տվե, հա։ Բարուժը ոնց է վերաբերում սրա։ Ես ինքն իմ իշ գործն է, արի։ Խոմ քիչ զգուշ մեկան, խոմ։ Զգուշ տուն նշանեց էդ վեգանի։ Ես հլը կնաս, չես։ Մխոն ես ասովային բերելու աստեղ։ Այսինքն։ Ընկերուներով մի քիչ խմել ենք, քեֆը լավ է բերում աստեղ։ Ստեղ ա մնալու։ Հա։ Բա հերը։ Հերը այսօր տուն չի գնալու։ Դե որ տուն չի գնալու, թող գնա ընկերուներից մեկի տունը մնա։ Հիմա ուզում ա գային մոտ մնա, ասեմ չէ մի արի։ Շատ ա խմում։ Դրպե։ Հա մխո։ Ապեր արի տեր։ Մեր շենքի մոտ ես։ Հա։ Լավ եք այսօր։ Ես կնամ իրան բերեմ, դու էլ բանալ ես սայինակ ազատի, որը տեղ քնի։ Սոֆա, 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 Հազորիկ ձյա։ Սոփան հետը ծարա։ Չիշտ այդպես։ Նա էլ ժամը կանիսնա։ Հենց իմա տում բեր երեխուն։ Անկար չասուս որ խմասա։ Հանը բա։ Հասի տուն չի գալու։ Հասնա հենց իմա բեր տուն։ Հա ինչ եմ անելու։ Պապան որ ինձ ես տեսնի վերջ։ Հրա կոնը շուտ ասեր, ասե հետս չի։ Ես իմա ինչ եմ ասելու այդ մարդուն։ Վարուշ, եթե գնաս ասես, որ իրար հետ է եղել, դե հիմա սենց հաստացվե։ Ախ, որը սարև, ախ! Սրա մասին ոչ մեկ բդի չի մնա, լսում ես, մանավան դա տեսնյակը։ Ուտենից դուս գալու մասին եմ ուրացի։ Բա դա ասերս։ Իե, շուտ մտածիր դրա մասին։ Ապեր ես ընդամենը մի քանի կում բան եմ խմել, ինչ չես ավատում։ Ես եմ ինեշ ճղայնացած եմ, ուզում եմ տեմ անդազանան եմ կեստի։ Դու իմանալով հանդերս կու աղպետնյակը իշ հիակցիակը տա կու արածին, հելի տենց ես պայեք ես։
Դե որ բոլորը խմեցին ես էլ։ Դու բոլորը մի է համուր կերպով գլուխները պատին են տվել, դու է պտի տայր։ Կմիտի շպահված կարը ես չեմ ասկնում, կեզ ով է թույլ տվի գնես դիսկատեկա վապշե, ասկնում ես։ Ինչ անդի տանցի շմանցի ես արի, հա։ Գյադը գյուդեքի հայացքներ ես որսացի։ Օպեր, լուրջ եմ ասում, ես չէի ուզում, որ սենց լիներ։ Ուղղակի որ սոֆան նշանվել էր, ուզեց որ իրա նշանձրեք հետ ակումբում նշենք, ես էլ չմերժեցի։ Դու այդ սոֆայի հիմի ասելի, հա։ Հա։ Դու չես ասեմ, վաղը չուչեն իշկ խուսը, հա, քու մասին։ Քու մասին էլ է իչ, բա իմ մասին իշկ խուսը, նրա։ Ասին մխոյի քաբունյակը դիսկատիկա է մտի, հա, բա որ խմելու մասին իմ ասեն։ Իդի վաբշե պրի տնենը ծախին գնանք Հայաստանից։ Ինչ ես դատարում ստեղ, հա։ Ինչ ես ձերդ գլուխդ գծել, հա։ Դե ի՞նչ խոսում ենք։ Յո։ Ես Անուշի գրչի։ Հայերը ես ինչ ես բացված պարկել, այ մարդ։ Մետ բանք չեք վրեն։ Ես ինչ խմիչքի հոտա գալիս տեղից, հա։ Ես խմած ես արա։ Հա։ Մի թեթև։ Արա ես մի թեթևի բան, հա։ Մխո, քանի շիշ ես դատարկել։ Դե ի՞նչ ես եկ մի բաժակ բան եմ խմել, դու էդ հարցրիր։ Արա ես մի բաժակի բան, հա։ Մտնում եմ այս սպիլտի հոտիցս գլուշի դելում, ընդրում եմ ներքև արա։ Թույ ես ձեր արա ինչն եմ ասել։ Մի բաժակ, հա։ Դու էլ չգիտես քեզ ոնց եմ պատժելու։ Չանեմ։ Բարոյ։ Դի սոֆայի տանես իրան ստում։ Ուրիշ տարի։ Հետո զանգերին պատասխանի։ Բա որ վերցնեմ, ասի ուր ես, ինչի՞ չես բերում։ Դե արի գնանք աղջկան վերցնենք, իջացնենք ներքև տարտուն։ Սոֆան ով որի սոֆայի մոր պետք է քֆորտոց ուտեմ։ Արդեն մոռացար ո՞վ է։ Դե դու քիչ լակեր։ Դու արի գնացինք է։ Շուտ արա։ Սով, Սով հել, Սով ցավը տանամ, դու չես կարա ստեղ մնաս, հենա պապատելի նորից զանգեց, ես կեզ պետի տուն տանեմ։ Ինչը չէ, Սով, դու հիմա որ չտանեմ, ախրանիկն է գալու։ Դու մենակ գնա։ Մենակ գնամ, ինչ անեմ, Սով։ Սով ջան, պապատ գիտի, որ դու Վարուժի հետ ես, ավելի ճիշտ կլինի, որ Վարուժը քեզ տանի տուն, ու կասի, որ իր հետ եք նշե։ Վարուժ, դու գնա։ Հատնի Վարուշ, դու հարի վեց։ Սովեք։ Սով, դու չես կար աստեղ մնաս, այդ ցավը տանեմ, հե։ Արսացրում, դավայ, դավայ, տանանք։ Վարուշ, որ պապանից է։ Դե բա տենց ասա։ Լավել եք էլ եք։ Արի Սով։ Արեք ներս հլը։ Մի քիչ գինով ցածա։ Ինչը ցածա։ Գինով ցածա։ Մի բաժակ խմեց, ցենց իրան կորցրեց, զորի ցածա։ Ինչ ես աղջկաս տարի խմցրել արա։ Չէ, չեմ խմցրել, ուղղակի մեր նշանդրեքն ենք մենք գնացել նշենք։ Դե տարերը խունեն սենյակ ճակես։ Այո։ Բայց ձեռով ոչ չկոտրես։ Տեսար, որ ասում է ամեն ինչ լավ անելու։ Ինչի տենց բան արիր, Վարուշ։ Դու հանգստացի Սով ջան, ամեն ինչ նորմալ է։ Մենակ այն, որ դու իմ հետ ես եղել, այդ արդեն մեծ պլյուս ա քո համար։ Ես սաղ մեղքը վերցել եմ իմ վրա։ Պարկի քնի կյանքս, պարկի։ Քնի, որ առավոտ պատասխան ես տալու խմելու համար։ Արի։ Շուտ արա։
ինչպեսի։ Ո՞վ է Սարա։ Դու էսի բերնիցը դանի նոր խոսա։ Ուվի սերը, ինչի սերը մեր պետվելում։ Տղեկ ջան, սերիալային նկարում ինձ ստեկ կապած մորացան գնացին սենց։ Լավը չգյուրլեցի արա դրան։ Ու չտխրեցիր, որ քու սպասած մորթոցին չէ լավ։ Դրա համար սրանից հետո կճշտես ապեր 100% մորթոցիա, թե չէ, նոր կկանչես ինձ։ Թե չէ ամայն այոց կարբիտը հասել աստեղ եսիմ ինչի համար։ Տենց բաների մեր զանգիտո չպլեն գա։ Դրա դե եսի մասի քեզ մի քիչ ուրեղ ցնեմ, սիրդը զվարճացնեմ էլի ոնց որ։ Ես վերջերս արընցինի շատ գլուբի ենք իրարից, են շիլի։ Քեզանից ապեր։ Քեզանից է, ինչի է ինձնից։ Քեզանից ապեր։ Չգիտեմ ինչ հավայի կասկածներա մեջդ մտել քո մանկության ընկերոջ հանդեպ։ Դու բաբշե ու՞մ ես ուզում ես գնա փսակվի։ Քիչ տղեկ են իրանց սխալ ընտրության պատճառով մեր կրուգից դուս մնացե։ Դու էլ կմնաս ապեր։ Լղիվ հաբրգել են արա դրանք։ Սոֆայի պապանա խպե։ Չէ, ախրանիկը։ Արա տանում եմ նշանը հետ տամարայ, ով է լեղ է դրանք է։ Ինչ ես արևոր։ Դու ասեցի Սոֆան իմ հետա եղ է, իրար հետ ենք գնացը միտեղ նշել ենք։ Ասեց Սոֆային տար ննջարան արի։ Ես ախրանիկը եկավ հետևից հանեց դու սկսեց խպել։ Շատ է խպե։ Արա դա ի՞նչ կապ ունի է, խիսա զբան են անում այ աղբեր։ Այդպես բանը։ Սա մինասին ասելու եմ դրան մերկու բան ասի։ Դու ոչ էլ ասելու եմ, տանելու եմ նշանը հետամ։ Նշանը վերցնես, վարուր։ Տոբա ես։ Ախ, ախ։ Մասը, այդ кайֆը մոլ։ Ոչ մեկը, լսում ես, ոչ մեկը։ Պետք չի մնա, որ երեք դուք լակել եք, հասկացա՞ր։ Չես խոսում։ Ես ձեզ լը հետո կպատժեմ իմ ձևով։ Ասել եմ, որ չես թողում ինստիտուտ գնամ։ Պատճառը։ Եթե շարունակես չթողնել, պապային կասեմ, որ խմել եմ։ Ոչինչ, ավելի լավ է մի անգամ վրեժ ջղայնանա, բայց թողնի ինստիտուտ գնամ, քան թե մնամ տան ու կյանքս ուտես։ Լավ, լրվեք, ես գալիս եմ։ Զարթնացիր։ Իր մենք երեք խմել ենք։ Ես մի քիչ, բայց դու Սոֆան ահագին։ Չէիք կարողանում քայլեիք։ Այ մամա ջան։ Ճուրը։ Հա ջան։ Իմա դու կարաս ասես ինձ, ինչի՞ չես թողնում, որ այն աղջիկը դասի գնա։ Հա։ Մի քիչ մոմենտներ կա էլի այդ տեսնյակ։ Ինչ մոմենտներ։ Ասա։ Ինքը իրեն նշիպա էլ, որ մի տնից դուս գա։ Արի ես քեզ չասեմ, բայց դու ինձ վստահի, ես սաղ այդ պահերը նորմալ կանեմ էլի։ Աջան, ես քեզ վստահում եմ, ու այդ մեկն միշտ հիշի ու ականջի թողարա, բայց չի մանամ ինչ ա եղել, հա, չի մանամ։ Ես կասեմ ինչ ա եղել։ Դու ոչ մի բան չես ասի։ Դու սպասի այ տղա, սպասի թող ասի ինչ ա եղել։ Հա տեսնյակ, թող ես քեզ ինչ պետք ա կասեմ էլի, հա։ Այ տղա, ասեմ սպասի։ Իրեն ջան, ասա։ Ճիշտ է, ես չեմ արդարացնում իմ արարքը, բայց կարծում եմ, որ ըմբռնումով կմոտենաս։ Այ աղջիկ ջան, դու ասա, ես պարտադիր ըմբռնումով էլ մոտենալու եմ, ասա։ Լավ։ Ուրեմն ես ու Անուշիկը երեք գիշերը գնացել ենք Սոֆային շնորհավորելու։ Դե ինքը նշանվել է։ Տենց շնորհավորեցինք, կենացներ ասացինք, սեղանն էլ մի քիչ խմիչք կար ու ես մի քիչ խմեցի ու հարբեցի մի փոքր։
խմել ես իրեն։ Վարո Սանուշիկի առաջվա ընկերն է։ Հետ սեվելյուտի մեջ, հելը պսետքը չելես կմտնեմ կգյուլ է։ Աղբերն էր, հա, հարս չկա տղերք չեմ։ Գագո, բանի լասպեմ համոյի պեկալ ես գազ գնակ միտեղ մի կտոր հաց ուտենք, հա, ինչ ասիր, ծավը տանել։ Այսկեն օրվա մեջ մեր մի ուտելը մնում է իրանց վրա։ Ասում այի դեն ինչ որ են Անուշիկ ինձ հետ գնացել է դիսկաց եկա տժացել են։ Ես ինչ ես ասում, կարո։ Արա Անուշիկն է ինչ որ ախրանիկներին կխրտե տպեմ ուտելը։ Աստան կապետ, դե մտան կապետ։ Ես ինչիկ, գորշ գայլերի դեմքերով եկի մոտսել եմ։ Ուզում եք դիտել շարունակությունը? www.shandtv.com